Աշխատանքները սկսված են այդ ուղությամբ, հրավիրել ենք ճարտարապետին, ճարտարապետին միասին նրան տրվել է առաջարկ. Ասեցին, որ իր հաշվին գումար էր հատկացրել, որ իրան պետք է ուղարկեին դավագույն ճամբարներից մեկը, ասի բախի չեք ուղարկե։ Մեր այցակապան դա ընդհանուր առողջապահության մինիստրության կողմից ընդրված գրաֆիկն է տարբեր մարզերում։ Ժամանակին երբ նախաձեռնեց բաղնավանքի 1100-ամյա կնշելու միջոցառումների ծրագիրը, դժվար էր պատկերացնել, որ այն բազմաթիվ աջակիցներ կունենա։ Օրերս ծրագիրը արդիական է դարձել։ Վահանավանդ պատմամշակութային հասարակական կազմակերպության առաջարկով Սյունիքի մարզպետ Սուրիկ Խաչատրյանի վահանավանդ հիվանական համալիր կատարած այցն անհետևանք չմնաց։ Անմիջապես հաջորդ օրը կազմվեց աշխատանքային խումբ, որը ուսումնասիրեց տեղանքը և այս օրերին զբաղված է նախագծանախահաշվային աշխատանքներով։ Ճարտարապետ Վահե Գրիգորյանը մասնագիտականաչալրջությամբ ծանոթացավ տարածքին, գծագրեր կազմելու և ամեն ինչի համար ճիշտ վայր նախանշելու նպատակով։ Սյունիքի փոխմարզպետ Վաչե Գրիգորյանը հավաստիացրեց, որ անձամբ է հետևելու գործընթացին և ամեն ինչ անելու է հնարավորինս արագ ծրագրին ընթացք տալու համար։ Հայաստանը թանգարան է բաց երկնքի տակ։ Եվ հատկապես մենք սյունեցիներս պետք է հպարտանանք այն մեծ կուլտուր, կենցաղային, մշակութային, հոգևոր, ռազմական ժառանգությամբ, որոնք թողել են մեզ մեր նախնիները։ Եվ այսօր էլ մեծ հետաքրություն են առաջացնում մեր մարզը զբոսաշրջության որպես վայր, և դրա լուրվը կաներն են նշածիս, որ ժառանգության լուրվը կաներն են, որոտնավանքը Սիսյանի տարածաշրջանում, Տաթևի վանքը Գորիսի տարածաշրջանում, Հարիզորի Բերտն ու Վանավանքը Կապանի տարածաշրջանում, և այլ և այլ հոգևոր կուլտուրմշակութային և ռազմական կոթողներ։ Այսօր էլ այդ նշածս ժառանգությունը ծառայում է մեր բնակչությանը։ Այսօր այն Վանավանքի հարակից տարածքում հարյուրավոր քաղաքացիներ կազմակերպում են իրենց հանգիստը։ Եվ հաշվի առնելով այս հանգամանքը, Սյունիքի մարզպետի հանձնարարությամբ, իսկ հարցը դրված էր այնպես, որ պետք է այդ հանգստավայրերը, որտեղ բնակչությունը վայելում է իր հանգիստը, մինիմալ նվազագույնս պայմաններ ստեղծվի նորմալ հանգիստ կազմակերպելու համար։ Սա լուրջ նախագիծ է և դրական ազդեցություն կունենա Կապանի մարզի ինչու՞ չէ նաև երկրի սոցիալ մշակութային կյանքում։ Առաջինը պետք է լուծվի լուսավորության հարցը, պետք է բարեկարգվեն այն կածանները, որտեղ բնակցությունը ելումուտ է անում, աղբյուր, հանգստավայր, պետք է տեղադրվեն երկաթյա ստացիոնար սեղանիկներ այն տեղերում, որտեղ բնակցությունը սիրում նստել, հանգիստ վայելել, մաղալներ, մարշուտային մասերում երկաթյա նստահաներ, ստացիոնար, և ջրահեռացում պետք է իրականացվի այնտեղ, աղբարկղներ պետք է տեղադրվեն, և պետք է մտածել նաև այն մասին, այնտեղ մշտական ունենալու ներկայացիչ, որը կարողանա վերահսկել այս ամենի պատշաճ պահպանումը։ Աշխատանքները սկսված են այդ ուղությամբ, հրավիրել ենք ճարտարապետին, ճարտարապետին միասին նրան տրվել է առաջարկ նախագիծ, որպեսզի նա կարողանա տեղավորվել այդ վայրի լանդշաֆտի մեջ, ինչպես նշեցի, բնությունը պահպանելով, առանց վնաս հասցնելու տեղերում այդ հանգստի պայմանները ստեղծվեն։ Աշխատանքները սկսված է, դուք գիտեք, որ մեծ աշխատանքներ են իրականացվում վանքի վերականգնման ուղղությամբ, այս աշխատանքների հետ զուգահեռ, իհարկե առաջնայինը կլինի վանքի վերականգնման աշխատանքները, բայց դրան զուգահեռ մենք, եթե արդեն ունենանք այդ նախագիծը, մենք կվարեկարգենք տարածքը։ Հանձնարարականը տրված է և մենք բոլորս արդեն լծված ենք այդ աշխատանքին։ Այսօր այդ օրավոր հարց է և կյանքը ինքն է պահանջում այդ, որովհետև
նշատած վայրերը նաև լինելու են մարշրուտային, տուրիստական մարշրուտային կենտրոններ։ Եվ մենք պարտավոր ենք նաև ունենալու բարեկարգ տարածքներ, որպեսզի կարողանանք ներգրավենք տուրիզմի հոսքը մեր մարզ։ Ճանապարհի բարեկարգում վերականգնում անպայման կիրականացվի, որովհետև դա գլխավոր պայման է։ Ներքևի կամրջից սկսած մինչև վանք տանող հատվածը պետք է բարեկարգվի ճանապարհը։ Կկառուցվի նաև մանկական խաղահրապարակ և մշակութային միջոցառումներ անցկացնելու համար բացօթյա բեմահարթակ։ Վանական համալիրը բնականաբար հոգևոր հայր պետք է ունենա, ով իր աղոթքներով ու մխիթարիչ խոսքերով կամրապնդի մարդկանց կապն ու հավատը եկեղեցու նկատմամբ։ Առաջիկայն անպայման մենք կանդրադառնանք այդ խնդրին։ Մենք նախ պետք է ունենանք իսկական բարեկարգ վանք իր բոլոր հնարավորություններով։ Պետք է ունենանք իսկապես նաև դրան հարիր բարեկարգ տարածքներ և արդեն մենք պետք է մտածենք այնտեղ մշտական ծառայություն հիմնելու հարցի մասին և կարծում եմ մենք կհասնենք դրան, որ կսկսի գործել վանավանքը, դա մեր ցանկությունն է։ Ձեռնարկը նաև պատմական նշանակություն ունի, դեռևս վանքի պատմության լրացուցիչ ուսումնասիրության կարիք կա, ինչևէ ճարտարապետը կկազմի և Սյունիքի մարզպետին կներկայացնի մի քանի առաջարկներ, որից կընտրվի լավագույնն ու արդյունավետը։ Հիշեցնենք, որ վահանավանքի 1100-ամյակը տոնելու նախաձեռնությունը վահանավանք հասարակական կազմակերպությանն է։ Տեղական լրատվամիջոցները անարգել են, որ Կապանից խնամքի կենտրոնի աշխատակազմի անկախության պատճառով կենտրոնի ստան Աննա Թադևոսյանը հայտնվել է փողոցում։ Ահազանգն անհետևանք չէր մնացել և մարզպետանի երեխաների իրավունքների պաշտպանության բաժնի միջնորդությամբ պատներեկամյա երեխային իր հովանի պատեր արել Կապանի համար 3 կրթու համալիրը։ Ցավոք պատմությունն այսքան էր ավարտվեց։ Ավելի քան 15 օր է, ինչ Աննա Թադևոսյանը տեղական լրատվամիջոցների միջնորդությամբ տեղավորվել է Կապանի համար 3 կրթահամալիրի ճամփարում։ Մինչդեռ Կապանի երեխաների խնամքի պաշտպանության գիշերօթի հաստատության աշխատակիցները միայն հուլիսի 14-ին են հիշել Աննայի մասին ու որոշել այցելել նրան։ Հաստատության սոցաշխատողներն ու հոգեբանը հասել են ճամփար և պատասխանատուներին ասել, թե եկել են իրենց երեխային տեսակցության։ Իրանց այցելության նպատակը ճիշտ որ ասեմ, ես տենց էլ չհասկացա, իրանք ընդհանուր ասելով, որ մեր երեխան է, մենք եկել եք այցելության, բայց ես կասի, որ դա ավելի շատ ոչ թե այցելություն էր, քան ինչ-որ տենց հարցազրույց երեխայի հետ, ընդհանուր ոչ մի բան չտեսա, որ երեխայի համար բերեն, կամ ինչ-որ մի բան։ Պարզվում է, կենտրոնի հոգեբանը Աննային ասել է, թե իբր պապը մտադրություն է ունեցել նրա միջոցով գործարարներից աջակցություն ստանալ։ Աղջկան փորձել են համոզել նաև, թե կենտրոնում աշխատանքներ էին տարվում նրա համար լավ պայմաններ ստեղծելու ուղղությամբ, բայց լրատվամիջոցները խառնվել ու խոչընդոտել են դրան։ Ու ինքը Դավիթ հոգեբան լինելով նաև իրավունք ունի երեխային, ասում է, այստեղ դու գիտես, որ այստեղ ոչ նորմալ երեխեք են բնակվում, դա ընդհանրապես բաբշե ասելու բան չէ, ու ստեղ իր այդ ոչ մի կապ չունի, իրանք շատ լավ իրար հետ խաղում են, ընդհանուր ամեն ինչ նորմալ է, տենց ոչ մի վտանգավոր բան չկա, ու երեխանի են շատ լավ է զգում ստեղ։ Ասեցին, որ իր հաշվին գումար էր հատկացվել, որ իրան պետք է ուղարկեին լավագույն ճամբարներից մեկը, ասի բախի չեք ուղարկե, երեխանով հայտնվեմ մեր մոտ, որ տելևիզիայում է երեխային բերել էստեղ, ու ասենք իրանք ճիշտ որ ասեմ չկարողաց այսպես պատասխան տալ դրան, չպատասխանեց այդ հարցին։ Ոչ աշխատող են, ընդհանրապես հարցրել եմ, ասել եմ դուք երեխայի հետևից գնացել եք, ասենք չէ, դու գիտեք պապիկը որտեղ է ապրում, ասում հա դուք այդ տունը գնացել եք, երեխային դուք ուղարկել եք, ընդհանրապես երեխային դուք ուղարկել եք այնտեղ, մի անգամ դու գնացել եք, ուղարկելուց հետո տեսնենք երեխան ոնց է ապրում։ Ասեցին չէ, բա որ չէ, էլ հարցը ինչումն է։ Ճամփարի պատասխանատուները ստիպված են եղել անկոչ հյուրերին դուրս հրավիրել ճամփարից, վերջիններս էլ սպառնացել են ու հեռացել։ Խնամքի կենտրոնի պատվիրակների այցի մասին տեղեկացրեցինք Սյունիքի մարզի երեխաների իրավունքների պաշտպան Նաիրա Ավանեսյանին, վերջինս խոստացավ համապատասխան քայլեր ձեռնարկել։ Իդեպ, մենք զրուցեցինք նաև Աննայի հետ և նա մեզ հավաստիացրեց, որ ճամփարում իրեն լավ են վերաբերում, մտերմացել է երեխաների հետ և նրանցից հեռանալ չի ուզում։ Ինչևէ, Աննան ճամփարում կմնա մինչև ամառային արձակուրդների վերջը։ Հուսանք, որ մինչ այդ համապատասխան մարմինները աղջկա հարցի լուծման համար կկարողանան ելք գտնել։
սոցիալապես անապահով ընտանիքները մայրաքաղաքում որակյալ ծառայություն ստանալու հնարավորություն ունեն։ Այդ առումով ողջունել է Կապանի բժշկական կենտրոնի պարբերաբար կազմակերպող բաց դռների, ասել է, թե մայրաքաղաքից փորձառու բժիշկներ հրավիրելու ավանդույթը։ Հուլիսի 15-ին Կապանի բժշկական կենտրոնային այցելել վնասվածքաբանության և օրթոպեդիայի գիտական կենտրոնի մասնակետ բժիշկները։ Նախքան հիվանդների ընդունելությանը մայրաքաղաքից ժամանած բժիշկները հանդիպեցին Կապանցի գործընկերների հետ։ Սեմինարի ընթացքում նրանք ներկայացրին իրենց կենտրոնի գործունեությունը, պատասխանեցին բժիշկներին հուզող հարցերին, պատրաստակամություն հայտնեցին ցանկացած հարցում աջակից լինել տեղական բուժաշխատողներին։ Մեր այցակապան դա ընդհանուր առողջապահության մինիստրության կողմից ընդդրված գրաֆիկն է տարբեր մարզերում։ Մենք տարվա սկզբից եղել ենք տարբեր մարզերում և հուլիսը նշված էր Սյունիքը, Կապան և Գորիս։ Դրա համար 2-3 օրվա այց է մեզ մոտ, առաջինը սկսել ենք Կապանից։ Մեր կենտրոնը վնասվածքաբանության օրթոպեդիայի գիտական կենտրոնն է, որը հիմնադրվել է դեռ 1946 թվականին և 65 տարին ավելին գործում է որպես կրթական, մեթոդական և բուժական կենտրոն։ Մեր կենտրոնը հանդիսանում է առաջատարը և մեթոդական կենտրոնը այս բնակավարում վնասվածքաբանության օրթոպեդիայի։ Դրա համար էլ ունի բավականի մեծ կապեր առողջապահության նախարարությունը, ամեն տարի հանձնում է մեզ պարտականություն մարզերում անցկացնել նման հանդիպումներ։ Տեղի մասնակետների վերաբերյալ հյուրերի կարծիքը բավականին բարձր ու դրական։ Նրանց խոսքով Կապանի մասնակետներն ունեն անհրաժեշտ փորձառություն, իսկ ժամանակ առ ժամանակ մայրաքաղաքում կազմակերպվող վերապատրաստման դասընթացները նպաստում են նրանց գիտելիքների խորացմանն ու մասնագիտական մակարդակի բարձրացմանը։ Վնասվածքաբանության և օրթոպեդիայի գիտական կենտրոնի փոխտնօրեն Տաթևիկ Խանամիրյանը հատկապես առանձնացրեց վնասվածքաբանության բաժնի վարիչ Սարիկ Աթաջանյանի դերը։ Կապանը դա այն եզակի քաղաքն է Սյունիքի մարզում, որը ունի վնասվածքաբան օրթոպեդ։ Ձեր Աթաջանյան Սարիկը միակ վնասվածքաբան օրթոպեդն է այս ամբողջ տարածքում, համենայն դեպս օրինական որպես վնասվածքաբան օրթոպեդ։ Ինչպես և շատ-շատ մարզերում, ընդհանրապես այս աշխատանքը վարում են համել վիրաբույժները։ Բայց մենք 21-րդ դարում ենք ապրում, և եթե անգամ գոյություն ունի առանձին մեծահասակների վնասվածքաբան օրթոպեդ, մանկականների վնասվածքաբան օրթոպեդ, ինչի մնանք 60-ական, 50-ական թվականների մակարդակի, որպեսի վիրաբույժը իր աշխատանքը թողելով նաև զբաղվի այս թե այն հրատապ հարցեր լուծելով։ Արդեն կեսօրից հետո սկսվեց հիվանդների ընդունելությունը։ 8 վնասվածքաբան օրթոպեդները մեծ համբերությամբ ու հոգատարությամբ լսում էին հիվանդների գանգատներն ու բողոքները, տալիս անհրաժեշտ խորհուրդներ, ցուցաբերում առաջնային օգնություն։ Առանձնապես լուրջ հիվանդություններ դեռևս չեմ հայտնաբերել, մեկի մոտ հայտնաբերեցինք հարթաթաթություն, մյուս երկուսի մոտ ռախիտի երևույթներ, դա D վիտամինի եւ կալցիումի ֆոսֆորի փոխանակման խանգարումներն են։ Մյուս երեխան հետ վնասվածքային կոնտրակտուրա էր, որը բարդություն չէր, առաջի տպավորությունը ձեր մոտի հիվաններից նա է, որ տեղի բժիշկները աշխատում են, տեղեր կան, որ զգում են, որ բաց թողումներ կան, բայց չէ, ստեղ առաջի տպավորությունս նա է, որ ծնողներն էլ հետները զրուցելով զգում են, որ տեղեկացված են։ Մինչև հիմա ընդունել եմ 5 հոգի, հիմնականում նու 2 հոգի հետ վնասվածքային բարդություններ են, մի հիվանդի մոտ չէ սերտաճած կոտրված կեղծ հոտ, մյուս հիվանդի մոտ սերտաճած կոտրված ցավային սինդրոմ ու հոդային պրոբլեմներով հիմնականում կոքսարտրոզ, ծնկան հոդի դեֆարտրոզ եւ այլն։ Նշանակվել է բուժում, խորհուրդներ են տրվել, բացատրվել ամեն ինչ, այդպես։ Ինձ թվում է, որ պետքա որ գոհ լինեն, որովհետև ամեն դեպքում պրոֆեսիոնալ խորհրդատվություն է տրվում ու ցուցումներ է տրվում հետագայում ինչ է պետք անելու։ Նախաձեռնությունը մեծ օգնություն է հատկապես սոցիալապես անապահով ընտանիքների համար, քանզի նրանք չունեն անհրաժեշտ միջոցներ մայրաքաղաքում որակյալ բուժօգնություն ստանալու։ Նմանատիպ այցելությունները և հատկապես բժիշկների բարյացակամ վերաբերմունքը արժանի է գովասանքի ու դրվատանքի։ Երեխայի ոտքի հետ կապված, ինչ որ անհրաժեշտ էր, ինչ էր պատասխանը մենք ստացանք բժշկից, էլի։ Գոհենք, հա, շատ լավ մասնագետ է, շատ գոհենք։ Բժիշկները վստահեցնում են, որ ավելի հեշտ է կանխարգել հիվանդության առաջացումը, քան բուժել այն, ուստի առաջին իսկ գանգատի դեպքում խորհուրդ են տալիս դիմել մասնագետի օգնությանը։
համառ ընդունելության քննությունների թե շրջանը նաև մասնագիտացված դպրոցների համար խոսքը վերաբերում է երաշտական արվեստի գեղարվեստի դպրոցներին այսօրվա անդրադարձը կապանի համար 3 երաշտական դպրոցից է Ահա այսպես էլ կապանի համար 3 երաշտական դպրոցում բացվեց ջութակի բաժինը, որի նախաձեռնությունը հանձնարավ համայնքի ղեկավար Արտուր Աթայանը։ Սա հնարավորություն տվեց նաև աշխատանքով ապահովել համապատասխան մասնագետների և նորաբաց բաժնում 6 աշակերտ ունենալը ինքնին մեծ առաջընթաց է։ Երկու 2010-2011 ուսումնական տարում դպրոցը տվել է 10 շրջանավարտ, որոնցից 4-ի դեպ ուսումը կշարունակեն Կապանի արվեստի պետական քոլեջում, ինչը կրթարանի տնորեն Լուսինե Մարտիրոսյանը ևս ձեռք բերում է համարում։ Նոր ուսումնական տարվա համար աշակերտների հայտագրման գործընթացի առաջին փուլն ավարտվել է։ Արդեն փաստացի հրամանագրված է 32 աշակերտ, նախորդ տարվա 46-ի փոխարեն։ Եթե անցած տարի դիմորդների մեծ հոսքեր արձանագրվել ժողկորտիկային բաժնում, ապա այս տարի մեծամասնությունը նախընտրել էր դաշնամուրային բաժինը։ Նշենք, որ կրթարանը համալրված է անհրաժեշտ գույքով և գործիքներով։ Տեղեկացնենք, որ սեպտեմբերի 1-ից 10-ը ժամանակահատվածում կկազմակերպվի դիմորդների ընդունելության երկրորդ փուլը, և ցանկացողները կարող են դիմել Կապանի համար 3 երաշտական դպրոց։